Ողջունում եմ միացողներին։ Մի քանի հարցերի մասին էին ցանկանում խոսել, որոնց հարցադրումները բազմիցս արվում են վերջին շրջանում, եւ դրանցից երկուսին երևի թե հազիվ անդրադառնամ, բայց եթե ունեք հարցեր հոգեբանության, մանկավարժության ոլորտի, որոնց մասին կցանկանաք զրուցենք այսօր, պատրաստ եմ սիրով ձեզ հետ կիսվել իմ հնարավոր փորձով, տեսակետներով, գիտելիքներով եւ օգտակար լինել։ Որտեղից հայթայթել, որտեղից ստանալ էներգիա, որպեսզի շարունակել ապրել։ Այս հարցը շատ ժամանակին է եւ պատճառները բոլորիս համար պարզ են, օբյեկտիվ պատճառները, բոլորս անցել ենք շատ դառը ժամանակներ, եթե ամբողջ աշխարհը այսօր կովիդի այդ վիրուսի հոգեբանական ազդեցություններն է իր վրա կրում, մենք միևնույն ժամանակ կովիդի հետ պատերազմի զուգահեռ կրեցինք նաև հոգեբանական եւ տարածքային պատերազմի հետևանքները, չեմ ասում անսահման մեզ համար անսահման մեծ թվով զոհերի, գերիների եւ հաշմանդամություն ձեռք բերած երիտասարդների, այսպես որբացած երեխաների, ընտանիքների հոգսի ներքո կարծես բոլորիս մոտ կա այդ ընճախտ դեպրեսիվ վիճակը, որ դժվար ենք հաղթահարում եւ ուժ գտնում շարունակելու ապրելու համար, բայց այնուհանդերձ կյանքը շարունակվում է եւ մարդկությունը այսպիսի դաժան օրերի միջով չի անցել, որ շարունակել է ապրել եւ զարգացել հասել է այս օրերին եւ ոչ ոք կարծես այս պահին ապահովագրված չէ թե հետո ինչ կլինի եւ դրա համար հոգեբանությունը որպես խորհրդատու գիտական ճյուղ կյանքի հետ կապված մի կարևոր ոլորտ մի գաղափար է առաջ քաշում, որ պետք է ապրել ներկայով եւ պետք է լինել լավատես եւ գնահատող այն ամենի, ինչ որ կա, այն ամենի, ինչ որ ունենք տվյալ պահին, ովքեր են այդ մարդիկ, որոնք ստեղծեցին այդ ուղղությունները։ Իդեպ նաեւ այդ ուղղություններից մեկի հեղինակը հայազգի իրանահայ հայազգի հոգեբուժ հոգեբան է, հոգեանալիտիկ, որի մասին չգիտեմ գուցե լսած լինեք, եւ դրանց հիմնականում տեսությունների առանցքային գաղափարների մասին կուզենայի խոսել, բայց եթե ընթացքում էլի կունենաք հարցեր, կարող եք գրել։ Ովքեր են այդ հեղաշրջում կամ պոզիտիվ դրական հոգեբանության հեղինակները, դա Ջոել Մարի Թոյչն է, Քուրտ Չեմպիոն Թոյչի կինը եւ Քուրտ Չեմպիոն Թոյչը, որոնք որ ԱՄՆ-ի այդ ասացի հոգեբանության մեջ ներմուծեցին դրական հոգեբանության տեսությունը եւ իրանահայ հայ բժիշկ Նոսրատ Բժշկյանը, որը կարծես այսպես զուգահեռ Թոյչին տարբեր քաղաքակրթությունների հիմքում դրել են դրական հոգեբանության նոր հայեցակարգերը եւ մոտեցումները։ Ինչ հիմնական առանցքային գաղափարներ են ընկած Թոյչ ընտանիքի հոգեբանական տեսության հիմքում։ Արդեն ասացի, նշեցի, որ
Ջոել Մարին լինելով չկրթված, բայց շատ ավանդապահ եւ կրոնական ընտանիքում դաստիարակված եւ դրական կրոնական եւ փիլիսոփայական հայացքներով սերված ընտանիքի մեծացած կին բավականին ուշ տարիքում հանդիպելով Քուրտ Թոյչին, որը եղել է ինժեներ, եղել է միջաշատ նմանություն գտա Թոյչի եւ իմ կենսագրության մեջ, որտեղ նա եղել է ֆիզիկ, մաթեմատիկ եւ հետագայում ուղղությունը փոխել է դեպի հումանիտար գիտություններ, առավել եւս իր կնոջ շնորհիվ ձեռք է բերել լավատեսական կյանքի հայացքներ եւ ստեղծել է այդ տեսությունը եւ ստեղծել է իր դպրոցը, հատուկ դպրոցը, Թոյչյան դպրոցը, որը տարածված է այսօր ոչ միայն ԱՄՆ-ում, այլև շատ աշխարհի տարբեր երկրներում։ Եվ այս պարագայում Թոյչի տեսության հիմքում ընկած է մի քանի տարբեր գիտական մոտեցումների սիներգետիկա է կոչվում, հա, երբ որ գիտական մոտեցումները իրար հետ միաձուլվում են եւ կարծես բնագիտական օրենքները, օրինաչափությունները, սկզբունքները Թոյչը ներմուծեց հոգեբանություն եւ դիտարկվեց այդ տեսանկյունից բավականին հետաքրքիր մի կոնտեքստում, որ բնությունը ինքը դրական է եւ միևնույն ժամանակ այն ունի հստակ օրենքներ, ինչպես ապրել, որպեսզի կյանքը եւ գոյությունը շարունակվի։ Եվ առաջ եկավ նաև հոգեգենետիկայի գաղափարը, որ մարդկության պատմության ընթացքում շատ սկզբունքներ, հոգեբանական էմոցիաներ, դրանք ծրագիր են, որոնք դրվում են մարդու գիտակցության մեջ եւ կարող են գենետիկորեն փոխանցվել սերնդես սերունդ եւ ստեղծել խմբային գիտակցություն։ Այստեղ մենք մի քանի հայեցակարգերի այսպես կոնտեքստում կարող ենք դա դիտարկել եւ ինչ է ասում Թոյչը, հա, Թոյչը ասում է, որ գիտակից կյանքը ենթարկվում է բնական օրենքներին եւ օրինաչափություններին։ Որոնք են բնական օրենքները եւ օրինաչափությունները։ Դրանք կարող ենք դիտարկել Նյուտոնի 3 օրենքներով, կարող ենք դիտարկել քվանտային տեսության օրենքներով, եթե կան մաթեմատիկները, կարող են դիտարկել մեխանիկայի օրենքներով, մաթեմատիկայի, ինտեգրալի, դիֆերենցիալի բոլոր այդ օրենքներով, տեսություններով, կարծես թե հիմնավորվում է կյանքի սկզբունքները եւ գիտակից մարդը նա է, ով այդ օրենքները վերցնում է, ճանաչում է, կարծես գիտակցության մեջ ամրապնդում է եւ դա փոխանցում է իր կյանքի, որակում է իր կյանքի մեջ եւ այս առումով Թոյչի առաջադրած երկրորդ կարևոր սկզբունքը, որը օգնում է կյանքը դրականորեն իմաստավորել, ապրել եւ էներգիա գտնել, նա գտնում է, որ դա բարության մեջ է։ Միայն բարության մեջ մարդիկ կարող են ստանալ էներգիա։ Միայն բարության կոնտեքստում մարդիկ կարող են լիցքավորել մեկը մյուսին։ Այն չարությունը, որ այսօր մենք տեսնում ենք, ոչ թե մեր շրջապատում Քավլիցի, հա, ես անկեղծ ասած շրջապատում այդքան չարություն չեմ տեսնում, որքան այդ չարությունով ողողված է մեր այսպես համացանցային, հա, դաշտը, Facebook-յան դաշտը, հատկապես Facebook-յան դաշտը շատ է ողողված այդ բացասական ինֆորմացիա, դրա անունը, չգիտեմ, դնում են ֆեյքյան ֆաբրիկա, չգիտեմ ինչ ֆաբրիկաներ, այնուհանդերձ այդ չարությունը կարծես այդտեղ ավելի շատ է արտահայտված, քան առհասարակ կյանքում, առօրյա կյանքում եւ միջանձնային հարաբերություններում։ Եվ Թոյչի առաջադրած դրական հոգեբանության կոնտեքստում մենք տեսնում ենք, որ նա առաջ է քաշում բարությունը որպես
հոգեբանական առողջության կարևոր կատեգորիա։ Միայն բարի մարդը կարող է լինել հոգեբանորեն առողջ։ Եթե դիտարկենք նեյրոհոգեբանության տեսանկյունից, նույնիսկ կտեսնենք, որ ագրեսիվությունը, չարամտությունը, հարձակվողականությունը, նախանձը եւ դրանք բոլորը գլխուղեղի որոշակի գոտիների պաթոլոգիկ ախտահարման հետևանքում են առաջանում կամ մարդկային ռեֆլեքսների, պաշտպանական ռեֆլեքսների արդյունքում, որոնք որ մարդը չի կարողանում կառավարել բարձրագույն գիտակցությամբ։ Եվ մենք տեսնում ենք, որ բարությունը դա բարձրագույն գիտակցության դրսևորում է, երբ մարդը ունի արժեքներ, ունի արժեհամակարգ եւ կարողանում է իր կյանքը պլանավորել եւ ձևավորել այդ արժեհամակարգի կոնտեքստում։ Իսկ չարամտությունը իր մեջ պարունակում է ոչ արժեհամակարգային ձևաչափով պաշտպանական ռեֆլեքսներ, ուղղակի կենթանական պաշտպանական ռեֆլեքսներ։ Տեսեք, միայն մարդը, որպես բարձրագույն բանական էակ, ունի իր մեջ այն հատկությունը, որ զսպի իր զայրույթը, զսպի իր վախը հանուն ինչ-որ մի բանի, զսպի իր հույզերը, էմոցիաները, դա միայն բնորոշ է մարդուն եւ որոշ կենդանիների, որոնց մոտ կարելի է նկատել այսպես ինքնազոհության ինչ-որ տարրեր, եւ դա դեռևս գիտությունը չի կարողացել բացահայտել, թե այդ ինքնազոհությունը հանուն ինչ-որ մի բանի, անգամ կենդանու մոտ որտեղից է ծագում, դա ողջունում եմ միացողներին, անկեղծ ասած չպատկերացրեցի, թե որտեղով լայվ մտնեմ, որովհետև հոգեբանական հարց պատասխան զրույցի համար այսօր լայվի հայտարարություն էր տրված, որպեսզի նեղ շրջանակում չլինի այդ կապը, իմ անձնական էջով եմ մտել, հուսով եմ, որ մյուսները կմիանան։ Այսօրվա հանդիպումը, ճիշտն ասած, այսպես ինչ-որ հատուկ պլանավորվածություն չունի, բայց մի քանի հարցերի մասին էին ցանկանում խոսել, որոնց հարցադրումները բազմիցս արվում են վերջին շրջանում եւ դրանցից երկուսին երևի թե հազիվ անդրադառնամ, բայց եթե ունեք հարցեր հոգեբանության, մանկավարժության ոլորտի, որոնց մասին կցանկանաք զրուցենք այսօր, պատրաստ եմ սիրով ձեզ հետ կիսվել իմ հնարավոր փորձով, տեսակետներով, գիտելիքներով եւ օգտակար լինել։ Եթե ունեք հարցեր, գրեք, խնդրում եմ, ակտիվ եղեք եւ ներգրաված եղեք մեր այս երեկոյան խաղաղ հանգիստ զրույցին։ Շփման կարիք այսօր բոլորս ունենք, առավել եւս իրար փոխադարձ հարգանք եւ ջերմ խոսքեր ասելու կարիք բոլորս ունենք, եւ դա փոխում է ընդհանուր մթնոլորտը, ստեղծում ավելի դրական տրամադրություններ, այնպես որ շնորհակալ եմ ջերմ խոսքերի համար իմ ուսանողներին եւ կփորձեմ խոսել մի հարցի շուրջ, որի հարցադրումը արվել էր մեր լայվի հայտարարության տակ, դա որտեղից հայթայթել, որտեղից ստանալ էներգիա, որպեսզի շարունակել ապրել, որպեսզի
կարծում եմ իմաստը սա էր հարցադրման այս հարցը շատ ժամանակին է եւ պատճառները բոլորիս համար պարզ են օբյեկտիվ պատճառները բոլորս անցել ենք շատ դառը ժամանակներ եթե ամբողջ աշխարհը այսօր կոവിഡի այդ վիրուսի հոգեբանական ազդեցություններն է իր վրա կրում մենք միևնույն ժամանակ կոവിഡի հետ պատերազմի զուգահեռ կրեցինք նաև հոգեբանական եւ տարածքային պատերազմի հետևանքները չեմ ասում անսահման մեզ համար անսահման մեծ թվով զոհերի, գերիների եւ հաշմանդամություն ձեռք բերած երիտասարդների այսպես որփացած երեխաների ընտանիքների հոգսի ներքո կարծես բոլորիս մոտ կա այդ ընճախտը դեպրեսիվ վիճակը որ դժվար ենք հաղթահարում եւ ուժ գտնում շարունակելու ապրելու համար բայց այնուհանդերձ կյանքը շարունակվում է եւ մարդկությունը այսպիսի դաժան օրերի միջով չի անցել, որ շարունակել է ապրել եւ զարգացել հասել է այս օրերին եւ ոչ ոք կարծես այս պահին ապահովագրված չէ թե հետո ինչ կլինի եւ դրա համար հոգեբանությունը որպես խորհրդատու գիտական ճյուղ կյանքի հետ կապված մի կարևոր ոլորտ մի գաղափար է առաջ քաշում որ պետք է ապրել ներկայով եւ պետք է լինել լավատես եւ գնահատող այն ամենի ինչ որ կա այն ամենի ինչ որ ունենք տվյալ պահին եւ այս ուղղությամբ հոգեբանության մեջ զարգացել են մի քանի հայեցակարգեր դրանցից առավել հայտնին որը կարող եմ ասել ինչ որ առումներով այսօր ամերիկյան քաղաքակրթության հիմքն է դրել եւ ստեղծել է ամերիկյան քաղաքակրթության այն նկարագիրը, որով այսօր ապրում է յուրաքանչյուր ամերիկացի, դա երկու շատ հայտնի անձանց, որոնցից մեկը պրոֆեսիոնալ հոգեբան է եւ մյուսը կինը, որը չի ունեցել մասնագիտական կրթություն, բայց միևնույն ժամանակ կարողացել է օգնել իր ամուսնուն ստեղծելու այն տեսությունը, այն գիտական նոր ուղղությունը, որը կոչվել է պոզիտիվ հոգեբանություն, հա, եւ այդ տեսությունների հիման վրա Ամերիկայում կարծես ձևավորվել են մշակութային, լրատվական եւ շատ այլ ուղղություններ, որոնք որ տարածել են այդ հոգեբանական ուղղությունը, դասընթացներ են իրականացվել եւ նույնիսկ կրթական հաստատություններում այդ ուղղությունները զարգացվել են, ներդրվել են մարդկանց գիտակցության մեջ եւ տարիների ընթացքում վերջի 70-80 տարիների ընթացքում այդ տեսությունը արմատավորվել է մարդկանց գիտակցության մեջ եւ հոգեբանության մեջ եւ ստեղծել է այն ինչ որ այսօր կա ԱՄՆ-ում, հա, այն դրական ինչ որ առումներով մոտեցումները մարդկային հարաբերությունների մեջ, որը ձգում է շատերին, այն ապահով միջավայրը, որը ձգում է շատերին, ինչ որտեղ նաեւ կապված է այս հոգեբանական հայեցակարգի հետ ովքեր են այդ մարդիկ, հա, որոնք ստեղծեցին այդ ուղղությունները իդեպ նաև այդ ուղղություններից մեկի հեղինակը հայազգի իրանահայ հայազգի հոգեբուժ հոգեբան է հոգեանալիտիկ որի մասին չգիտեմ գուցե եւ լսած լինեք եւ դրանց հիմնականում
տեսությունների առանցքային գաղափարների մասին կուզենայի խոսել, բայց եթե ընթացքում էլի կունենաք հարցեր, կարող եք գրել։ Ովքեր են այդ հեղաշրջում կամ պոզիտիվ դրական հոգեբանության հեղինակները, դա Ջոել Մարի Թոյչն է, Քուրտ Չեմպիոն Թոյչի կինը եւ Քուրտ Չեմպիոն Թոյչը, որոնք որ ԱՄՆ-ի այդ ասացի հոգեբանության մեջ ներմուծեցին դրական հոգեբանության տեսությունը եւ իրանահայ հայ բժիշկ Նոսրատ Բժշկյանը, որը կարծես այսպես զուգահեռ Թոյչին տարբեր քաղաքակրթությունների հիմքում դրել են դրական հոգեբանության նոր հայեցակարգերը եւ մոտեցումները։ Ինչ հիմնական առանցքային գաղափարներ են ընկած Թոյչ ընտանիքի հոգեբանական տեսության հիմքում։ Արդեն ասացի, նշեցի, որ Ջոել Մարին լինելով չկրթված, բայց շատ ավանդապահ եւ կրոնական ընտանիքում դաստիարակված եւ դրական կրոնական եւ փիլիսոփայական հայացքներով սերված ընտանիքի մեծացած կին բավականին ուշ տարիքում հանդիպելով Քուրտ Թոյչին, որը եղել է ինժեներ, եղել է միջայր շատ նմանություն գտա Թոյչի եւ իմ կենսագրության մեջ, որտեվ նա եղել է ֆիզիկ, մաթեմատիկ եւ հետագայում ուղղությունը փոխել է դեպի հումանիտար գիտություններ, առավել եւս իր կնոջ շնորհիվ ձեռք է բերել լավատեսական կյանքի հայացքներ եւ ստեղծել է այդ տեսությունը եւ ստեղծել է իր դպրոցը, հատուկ դպրոցը, Թոյչյան դպրոցը, որը տարածված է այսօր ոչ միայն ԱՄՆ-ում, այլև շատ աշխարհի տարբեր երկրներում։ Եվ այս պարագայում Թոյչի տեսության հիմքում ընկած է մի քանի տարբեր գիտական մոտեցումների սիներգետիկա է կոչվում, երբ որ գիտական մոտեցումները իրար հետ միաձուլվում են եւ կարծես բնագիտական օրենքները, օրինաչափությունները, սկզբունքները Թոյչը ներմուծեց հոգեբանություն եւ դիտարկվեց այդ տեսանկյունից բավականին հետաքրքիր մի կոնտեքստում, որ բնությունը ինքը դրական է եւ միևնույն ժամանակ այն ունի հստակ օրենքներ, ինչպես ապրել, որպեսզի կյանքը եւ գոյությունը շարունակվի։ Եվ առաջ եկավ նաեւ հոգեգենետիկայի գաղափարը, որ մարդկության պատմության ընթացքում շատ սկզբունքներ, հոգեբանական էմոցիաներ, դրանք ծրագիր են, որոնք դրվում են մարդու գիտակցության մեջ եւ կարող են գենետիկորեն փոխանցվել սերնդես սերունդ եւ ստեղծել խմբային գիտակցություն։ Այստեղ մենք մի քանի հայեցակարգերի այսպես կոնտեքստում կարող ենք դա դիտարկել եւ ինչ է ասում Թոյչը, Թոյչը ասում է, որ գիտակից կյանքը ենթարկվում է բնական օրենքներին եւ օրինաչափություններին։ Որոնք են բնական օրենքները եւ օրինաչափությունները։ Դրանք կարող ենք դիտարկել Նյուտոնի 3 օրենքներով, կարող ենք դիտարկել քվանտային տեսության օրենքներով, եթե կան մաթեմատիկները այստեղ, կարող ենք դիտարկել մեխանիկայի օրենքներով, մաթեմատիկայի, ինտեգրալի, դիֆերենցիալի բոլոր այդ օրենքներով, տեսություններով, կարծես թե հիմնավորվում է կյանքի սկզբունքները եւ գիտակից մարդը նա է, ով այդ օրենքները վերցնում է, ճանաչում է, կարծես գիտակցության մեջ ամրապնդում է եւ դա փոխանցում է իր կյանքի, որակում է իր կյանքի մեջ եւ այս առումով Թոյչը
Տոյչի առաջադրած երկրորդ կարևոր սկզբունքը, որը օգնում է կյանքը դրականորեն իմաստավորել, ապրել եւ էներգիա գտնել, նա գտնում է, որ դա բարության մեջ է։ Միայն բարության մեջ մարդիկ կարող են ստանալ էներգիա։ Միայն բարության կոնտեքստում մարդիկ կարող են լիցքավորել մեկը մյուսին։ Այն չարությունը, որ այսօր մենք տեսնում ենք, ոչ թե մեր շրջապատում քավլիցի, հա, ես անկեղծ ասած շրջապատում այդքան չարություն չեմ տեսնում, որքան այդ չարությունով ողողված է մեր այսպես համացանցային, հա, դաշտը, Facebook-յան դաշտը, հատկապես Facebook-յան դաշտը շատ է ողողված այդ բացասական ինֆորմացիա, դրա անունը, չգիտեմ, դնում են ֆեյքյան ֆաբրիկա, չգիտեմ ինչ ֆաբրիկաներ, այնուհանդերձ այդ չարությունը կարծես այդտեղ ավելի շատ է արտահայտված, քան առհասարակ կյանքում, առօրյա կյանքում եւ միջանձնային հարաբերություններում։ Եվ Տոյչի առաջադրած դրական հոգեբանության կոնտեքստում մենք տեսնում ենք, որ նա առաջ է քաշում բարությունը որպես հոգեբանական առողջության կարևոր կատեգորիա։ Միայն բարի մարդը կարող է լինել հոգեբանորեն առողջ։ Եթե դիտարկենք նեյրոհոգեբանության տեսանկյունից, նույնիսկ կտեսնենք, որ ագրեսիվությունը, չարամտությունը, հարձակվողականությունը, նախանձը եւ դրանք բոլորը գլխուղեղի որոշակի գոտիների պաթոլոգիկ ախտահարման հետևանքում են առաջանում կամ մարդկային ռեֆլեքսների, պաշտպանական ռեֆլեքսների արդյունքում, որոնք որ մարդը չի կարողանում կառավարել բարձրագույն գիտակցությամբ։ Եվ մենք տեսնում ենք, որ բարությունը դա բարձրագույն գիտակցության դրսևորում է, երբ մարդը ունի արժեքներ, ունի արժեհամակարգ եւ կարողանում է իր կյանքը պլանավորել եւ ձևավորել այդ արժեհամակարգի կոնտեքստում։ Իսկ չարամտությունը իր մեջ պարունակում է ոչ արժեհամակարգային ձևաչափով պաշտպանական ռեֆլեքսներ, ուղղակի կենթանական պաշտպանական ռեֆլեքսներ։ Տեսեք, միայն մարդը, որպես բարձրագույն բանական էակ, ունի իր մեջ այն հատկությունը, որ զսպի իր զայրույթը, զսպի իր վախը հանուն ինչ-որ մի բանի, զսպի իր հույզերը, էմոցիաները, դա միայն բնորոշ է մարդուն եւ որոշ կենդանիների, որոնց մոտ կարելի է նկատել այսպես ինքնազոհության ինչ-որ տարրեր, եւ դա դեռևս գիտությունը չի կարողացել բացահայտել, թե այդ ինքնազոհությունը հանուն ինչ-որ մի բանի անգամ կենթանու մոտ որտեղից է ծագում, այսինքն մարդու էությունը իր մեջ այնքան վեհություն կարող է պարունակել, այնքան մեծություն կարող է պարունակել, որ բնորոշ է միայն մարդուն եւ հատուկ կենդանիներին։ Մնացած առումներով կենդանիները շատ կարող են իրենց գոյությունը պահպանելու համար շարժվել բնաստներով, բայց մենք բազմաթիվ օրինակներ գիտենք, նույնիսկ առակներ գիտենք, չէ, մկնիկի եւ առյուծի առակը, հա, որ առյուծը փրկում է, մկնիկը խնդրում է, որ մի սպանիր ինձ, ես քեզ հետ օգտակար կլինեմ, առյուծը խղճում է եւ փրկում է, բայց այդպիսի օրինակներ կյանքում էլ կան, որ առյուծի մոտ շնիկ են գցում, առյուծը չի ուտում շնիկին, ինչ որ իրենց մեջ բարեկամություն է առաջանում, դա վեհն է, այն մարդկայինն է, այն բարին է, որը մեր բնության մեջ կա եւ այդ բնությունը մենք կարծես թե ինչ որտեղ այսպես թաքցնում ենք եւ այդ թաքցնելու process-ում մենք սկսում ենք վախեր ապրել։ Վախեր, որը կլանում է մեր ամբողջ կենսական էներգիան։ Որտեղ է գնում այդ էներգիան, որ մենք չենք կարողանում ապրել, մենք չենք կարողանում ուժ գտնել ապրելու։ Այդ մասին հենց Թոյչն է, որ ասել է, որ բարությունը եւ կատարելությունը եւ առողջությունը եւ հարմոնիան եւ սերը եւ երջանկությունը դրանք
բնորոշ են միայն մարդու եւ մարդու այսպես բարձրագույն գիտակցությանը եւ այս առումով նա շատ հետաքրքիր մի միտք է արտահայտում, որ երբ մենք բնազդով ենք շարժվում, մեր վարքը շատ կանխատեսելի է։ Օրինակ, ես շատ հաճախ այն մարդիկ, ովքեր ագրեսիվ են լինում, ովքեր հարձակվողական դիրքորոշում են ցուցաբերում կամ ոչ այսպես բարյացակամ դրսևորումներ են ունենում, ես այդ մարդկանցից ինչ որ առումներով խուսափում եմ, որովհետև գիտակցում եմ, որ նրանց վարքը կանխատեսելի է հարձակվելու առումով, կանխատեսելի է, որ նրանք չեն գիտակցում, ինչ են անում, ինչ են փչացնում, ինչ են ոչնչացնում, ինչու են հարձակվում, իրենք իրենց մղումները չեն կառավարում։ Դրա համար շատ անգամ հոգեբանները խորհուրդ են տալիս խուսափել բացասական մարդկանց հետ շփումից։ Բայց բնականաբար կյանքը ինչ էլ որ անենք, այդ բացասականը մեր շուրջը լի է, շատ է եւ մենք չենք կարող դրանից լիարժեք խուսափել եւ այս առումով մենք պետք է խորապես ինքնավերլուծություն կատարենք, որպեսզի մենք չդառնանք մեկ ուրիշ անձի համար այն էներգիա կլանող ոչնչացող մեկը եւ ինքներս մեզ կարողանանք վերլուծել, կառավարել եւ դառնանք այն էներգիայի աղբյուրը, ոչ թե կլանիչը, որը կարող է նպաստել միջավայրի առողջացմանը։ Շատ հաճախ եմ ես հարց տալիս, ինչ եմ ես անում։ Դուք արդյոք ձեզ այդ հարցը տալիս եք, ինչ եմ անում ես, ինչու եմ անում ես սա, ինչ է դա ինձ տալու։ Այս հարցերի պատասխանների մեջ մարդը միշտ եթե փորձում է լուծումներ գտնել, ինքը անպայման գնում է դեպի դրականը, եթե ունի բարձրագույն արժեքներ, եթե ունի չվնասելու սկզբունք, եթե ունի սիրո եւ բարության մղումներ, հա, նա կարողանում է լիարժեք կառավարել իրեն, կարողանում է լիարժեք այսպես տիրապետել իր հույզերին, անգամ բացասական հույզերին։ Շատ անգամ է, չէ՞ լինում, ինձ հետ կհամաձայնեք երևի, երբ որ ասես զայրանում ես, ուզում ես ինչ-որ մեկին մի վատ բան ասես։ Բայց այդ պահին, չգիտես ինչու, օրինակ իմ առաջ գալիս է բումերանգը։ Ու հենվելով բումերանգի օրենքի վրա, գիտենք, Թոյչը ասել է, չէ, որ բնության օրենքներն են ընկած բոլոր հարաբերությունների հիմքում, այ բումերանգի օրենքը եւ այդ օրենքն է։ Բումերանգի օրենքից ելնելով ասում եմ, եթե ես տամ բացասական էներգիա, այդ բացասական էներգիան ինձ է հետ գալու դիմացինից բացասական էներգիան արդեն վերցրած ավելի կրկնակի ուժով։ Ուրեմն ես ինչ անեմ, կա 1, 2, 3-ի օրենքը, հա, ես մտքում հաշվարկում եմ 1, 2, 3 եւ տիրապետում եմ ինձ կամ կարող եմ միտեղ արտահայտեմ իմ բացասական հույզերը եւ կարողանամ այդ հույզերից ձերբազատվեմ, բայց փորձելով ոչ ոքի չվնասել։ Այստեղ է, որ մենք պետք է կարողանանք մեր գենետիկական մտածողության մեջ, հա, մեր ազգային մտածողության մեջ, մեր ընտանիքից եկած մտածողության մեջ կարողանանք գտնել այն առողջ սերմերը, բարության, սիրո առողջ սերմերը, որոնք որ մեզ կտանեն դեպի դրական մտածողություն։ Եվ երբ մենք դրական մտածողություն ենք ձեռք բերում, այս դեպքում մենք արդեն ինքներս մեզ համար ստեղծում ենք դրական էներգիայի աղբյուր։ Բայց մենք իրականության մեջ տեսնում ենք բոլորովին հակառակ պատկեր։ Եվ այդ բոլորովին հակառակ պատկերի մեջ մենք տեսնում ենք մարդկային արդեն բնության այն ցածր մակարդակը, որը չի տանում լիարժեք փոխհարաբերությունների, չի տանում կառուցողական փոխհարաբերությունների եւ բերում է այսօր բավականին լուրջ խնդիրներ թե միջանձնային հարաբերությունների մեջ, թե առհասարակ միջազգային հարաբերությունների մեջ։ Եվ այդ գենետիկական ծրագիրը, որը դրվում է ազգերի պատմության մեջ,
Դա ստեղծվում է միավոր անհատների գենետիկաների ամբողջությունից, որքան շատ են լինում միավոր անձերը, որոնք կրում են այս կամ այն գաղափարը իրենց ներսում, այնքան շատ է լինում այդ խնդիրը հասարակության մեջ եւ բնականաբար պետության մեջ։ Տեսեք, ասում է թշնամուդ հետ կռիվ անելուց քո ուժերը մի գնահատի, քո ուժերը ճիշտ գնահատի, որպեսզի չպարտվես։ Այսինքն այս առումով մենք էներգիա ծախսեցինք թե ազգովի, թե անհատապես այնքան էներգիա ծախսեցինք, որովհետև մենք չէինք հաշվարկել, որ 30 տարի մեր երկիրը քամել են։ Մենք չէինք հաշվարկել, որ 30 տարի մեր հոգեբանության մեջ մտցրել էին, որ մենք հաղթել ենք 30 տարի առաջ, ուրեմն վերջ մենք հաղթող ենք։ Ու այդ արխայնության մեջ, որ մենք փոխարենը զինվենք, պատրաստվենք եւ միշտ պատրաստ լինենք, որպեսզի հզոր լինենք, մենք այդ արխայնության մեջ այնպես ենք թալանել պետությունը եւ բանակը, որ այդ հարձակմանը պատրաստ չենք եղել ի տարբերություն նրա, որ մեր հարևան ազգերը, մեր այսպես թշնամի ազգերը օգտվելով մեր այդ մեծամտությունից ազգային գենետիկայի մեջ դրված, որ մենք ամբողջ մեր գումարները դրեցինք պալատներ սարքելու, չգիտեմ ինչեր անելու փոխարենը հզորանալու եւ մեր հեղինակությունը ցույց տալու այդ պետություններին, որ մենք տեսեք կարող ենք անկախ լինել, կարող ենք ինքնուրույն լինել, կարող ենք մեր հզոր բանակն ունենալ, ոչ թե ձևական, այլ իրական հզոր բանակ, որ թշնամի ասածը վախենար ոտնձգություն կատարեր։ Բայց մենք այդ ազգային գենետիկական հպարտության մեջ կորցրել էինք այդ բալանսը, կորցրել էինք այդ հավասարակշռությունը եւ այդ դրա փոխարեն ստացանք այն, ինչ որ ստացանք։ Եվ հիմա, երբ վերլուծություն ենք կատարում, մենք տեսնում ենք, որ մենք այս պահին կարող ենք նույն այդ խնդիրներով շարունակել։ Նույն այդ խնդիրներով կարող ենք ունենալ ավելի բարդ, ավելի լուրջ խնդիրներ։ Եվ նույն այդ Աստվածաշունչը, որը մեզ տալիս է շատ կարևոր սկզբունքներ, կարևոր չափանիշներ, որոնց պետք է հիմնվել եւ ապրել, մենք չենք հետևում այդ Աստվածաշնչի իմաստությանը։ Մենք զոհի հոգեբանությունն ենք վերցրել եւ ասում ենք ուր է գնում մեր էներգիան։ Զոհը միշտ պաշտպանվում է, զոհը միշտ խեղճ է, զոհը միշտ ինքը հարթակվող է անտեղի տեղի իրենից ցածրի վրա, ոչ թե իրենից ուժեղի նկատմամբ հարգանքով է։ Ինքը զոհի հոգեբանությունը գենետիկորեն վերցնել ենք եւ տեղափոխում ենք սերնդեսերուն։ Քուրտ Թոյչը եւ նրա կինը Ջոելը հիմնվելով քաղաքակրթության զարգացման օրենքների վրա, օրինաչափությունների վրա խորհուրդ են տալիս մարդկանց բարությունը վերցնել որպես հիմնարար արժեք, բարությունը եւ այդ բարությունը տալով ավելի լիցքավորվել, այդ արա դիմացինիդ այն, ինչ կցանկանաս, որ քեզ անեն։ Այստեղ բումերանգի հստակ օրենքն է։ Բումերանգի օրենքը, եթե դու բարություն ես ցանում, բարություն ես տալիս, մեկի նկատմամբ ուշադրություն ես տալիս, մեկին սեր ես տալիս, մեկին հարգանք ես տալիս, դա քեզ բումերանգի պես հետ է գալիս եւ դու էներգիա ես ստանում։ Սա է բնության օրենքը, որի վրա կարելի է հիմնվել եւ շարունակել ապրել։ Եվ այստեղ յուրաքանչյուր անձի ներքին էությունը նրա ուղղվածության մեջ է արտահայտվում, ինչ ուղղություն է մարդը ընտրում, ինչ է նա տալիս, ինչ է ցանկանում տալ, ինչ ցանկանում է ստանալ, այն էլ տուր։ Սա է միակ ոսկե կանոնը, որը էներգիա լիցքավորելու միակ ճանապարհն է, ինձ հարց էր տվել Նելի ազգանունով չեմ հիշում ճիշտն ասած, անունը Նելի, հա, եթե կա Նելին մեր լսարանում, հուսով եմ Նելին այդ հարցի պատասխանը ինձ